Şunlara galen kör mer meç kıt ne vaysör ver abad beli serop mu yürdüç yan. Haban apar sez mi boman zanot yarten. Asverçin yerek darin yere gerdim. İnkı gıbaştona barir. Yiligya hay averna gan yegeret sormuş pes edina. İnkı zanadze kesap. Yev kidek de zarmanel gerbov kesabı jogovurtu. Darper garoğu tüner unin. Ունեցածենք առաջնորդներ, ունեցածենք բադվելիներ, ունեցածենք ուսուցիչներ, ունեցածենք կաթողիկոս, բոլորը քեսաբ են, իսկապես բզդիկ ժողովուրդ ունի, բայց զարմանալի գերբով Աստված իրենք օրտնած է եւ իրենք օրտնություն եղած են։ Ուրեմն ահա ասիկ բադվելի մեն եւս, որ քեսաբ են։ Վերաբերվելի սերոպ մը գտի չան, հրա մեծ եք բադվելի։ Օքե։ Օքե։ Քիչ մը շատ եղավ։ Ես վերջունիմ Աստուծո խոնարհ եւ մահկանացու զարամն ենք։ Այո, ողջուն ձեզ սիրելիներ, Ձեր Հիսուս Քրիստոսի մեր փրկչին բատվական անունով։ Եվ այսօր փառքում ձեզ մեր յուրաքանչյուրին հավատքի կյանքին, ծառայության, նվիրվածության, անգերձության, որ հավատալիմ գշարունակեք դերոջը ոչ թե միայն վգանելալ, բաշտելով, մեծարելով եւ դարածել իր խոսքը։ Չեմ գիտեր վերջի անգամ հավանաբար COVID-ն առաջ էր, որ ձեզ հետ էի։ Եվ ինձ համար ուրախություն է լալ ձեզի հետ եւ միասին դերը բաշտել եւ դերը մեծարել։ Մեմ եթե այսպես աչքս դարձնեմ ներկաներվում, վստահ եմ, որ մեկը հոս չէ ծնած, այսինքն Ամերիկայի մեջ, կա մեկը, որ հոս ծնած է, չէ ծնած։ Անշուշտ հիմա քնություն բիրի չունեմ, ինչու ծնած եք, ինչու չեք ծնած եւ այլն, բայց ինչու կհարցնեմ, որովհետեւ այսօրվա նյութը, որ դերը առաջնորդեց, ապահովություն անաբահով աշխարհի մեջ, ապահովություն անաբահով աշխարհի մեջ։ Եթե բահմը վերհիշենք մեր անցյալը եւ վերհիշենք նաեւ մեր անցյալին մեջ եղած համաճարակի այս փորձառությունը, եվ այսօր արժևորենք մեկս մեզ ցևով մը հետ համաճարակի վիճակին մեջ, ապահովություն կա։ Այսօրվա աշխարհի, ոչ թե միայն Ամերիկայի մեջ, աշխարհի տարածքին ուր որ ալլանք, ներկա օրերը եւ ժամանակները հատկանշող փառն է անաբահովություն կամ անստուկություն։ Եթե քիչ մեր օղակները լայն փանանք եւ քիչ մարդոց հետ շփվենք եւ հարցնենք ապահովության մասին, մարդոց մեծամասնությունը գսեն ապահովություն չկա, անաբահով վիճակի մեջ ենք, ապահովություն չկա։ Բայց եթե հարցնենք հիմա մենք մեզի եւ մեր անցյալը, մանկություն, բադանեկություն, ուր որ ծնած, պիտեսենք ինչ լավ, ուրախ, խաղաղ գապրեինք, բայց հավանաբար եւ մանկության ժամանակաշրջան, բադանեկության ժամանակաշրջան չենք անցաթարնար մեր ծնողներուն անաբահով վիճակը։ Մեզի համար ապահովություն է, փոքր ենք, բադանի ենք, ուրախ ենք, բայց իրենց, մեր ծնողներուն համար վստահ են, որ անաբահով վիճակն է։ Ընդհանրապես գտեսնենք անաբահովություն գդիրե կյանքի բոլոր մարզերուն մեջ, անաբահովություն դնդեսական կետնի վրա, անաբահովություն քաղաքական կետնի վրա, անաբահովություն ընդանեգան կետնի վրա, անաբահովություն ընկերային մագաղտակի մեջ, անաբահովություն։ Եվ այս պատճառով
Մահտարածը վախի, մտահոգության, նեղության, մտադանչության, մտահոգության մեջ գանցնե իր ժամերը, օրերը և կյանքը։ Մեկ ու կես տարի չեղավ, մարդ մեկ տարի առաջ։ Եվ գարպ անցելու հետ կխոսեի, Եվ հադուկ աղոտքի ժամ դրամացած, անց մը հելացայնեց, որ չեմ ճանշնար։ Դիգին մը սկսավ կանկադիլ։ Այս ինչ կյանք է, ամեն դեղ կոց է, դունը պանդարգված, վախի մեջ ենք, մենք կարծեցինք, թե այս երգիրը աբահով երգիր է։ Վել, ինչպես պիտի ապրինք, անաբահով աշխարի մեջ։ Ինչ է մեր անցատարծը որպես հավատացյալներ, անաբահով աշխարի մեջ, և հետևաբար ուր է մեր աբահովությունը, ուր գպնդրենք աբահովություն։ Աստված գուզե, որ մարդ արդածը վստահ և աբահովը լա։ Աստված չուզեր, որ մարդ արդածը անաբահով լա։ Այսինքն հավատացյալին կյանքը հատկանշող պարը աբահովությունն է։ Բայց ուղ կպնձենք աբահովություն։ Գիտեք ընդհանրապես մարդ աբահով գպորձե լալ աբահովություն պնձել, հոն ուղ որ դերմը զորություն գա, զորավոր մեկը գա, ուժմը գա, զորությունը գա։ 128-րդ Սաղմոսին մեջ կգարտանք, մեր օգնությունը դերոճը անունովն է, որ երկինքն ու երկիրը ստեղծեց։ Մեր օգնությունը դերոճը անունովն է, որ երկինքն ու երկիրը ստեղծեց։ Կորզնական օրեն ինչ կնշանակի։ Ինչ կնշանակի։ Այսինքն մենք գանչված ենք աստվածաշունչեն սորվիլ, Սորվիլ ճշմարտություններ, ուր գրնանք աբահով ապրիլ, անաբահով աշխարհի մեջ։ Այսինքն, առաջին, հավատացյալը գանչված է գիտակցելու, թե իր աբահովությունը Աստուծմե է և ոչ թե աշխարհեն։ Ուրեմն, եթե մեր աբահովությունը Աստուծմե է, Եվ ոչ թե աշխարհեն կնշանակի աշխարհի ոևէ մեկ երկրի մեջ, որ գտնվիս, աբահովություն չկա։ Եվ այդ աշխարհը ստեղծողը դեր ինքն է։ Ուրեմն մեր աբահովությունը ոչ թե գախյալ է այսինչ կամ այնինչ միջավայրեն աշխարհեն, մեր աբահովությունը գախյալ է մեզ ստեղծող դերոջ մեն։ Եվ հարցումը, Որ վրա հիմնված է մեր հավատքը։ Հզոր բերություններու վրա, զորավոր պանակներու վրա, հարուստ երգիրներու վրա, թե մեր հույսը հավատքը հիմնված է երգինքն ու երգիրը ստեղծող դեր Աստուծով վրա։ Եվ անձնական հարցում է, իմ հավատքս որ վրա հաստատված է։ Առանցին, Սենյագիտ մեջ, անգողինիտ մեջ, մեկը չի գատուն, կեզի հարցուր, հավատքը որու վրա հաստատված է։ Այսինչ բետության, մույս բետության, այսինչ գարավարիչին, մույս նահանքին, մույս երկրին, որու վրա։ Պետրոս Հարաքյալ գսե, օրհնյալ է ասված մեր դեր Հիսուս Քրիստոսին հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ նորեն ծնավ գենթանի հույսին համար, Հիսուս Քրիստոսին մեր ելներեն հարություն առնելովը։ Գիտեք, երբ քովիդը սկսավ այս համաճարակը, աշխարհը անդամալուծվեցավ։ Ոչ մեծ բետություն, ոչ զորավոր բետություն, ոչ աղկատ, ոչ դգար, ոչ հարուստ, ոչ ուսյալ, ոչ անուս, ոչ արհեստավոր, ամբողջ աշխարհ։ Բզդիկ համաճարակը, ձունգի փերավ աշխարհի մեծակույն, չագերտյալ, իրենք զիրենք կարծած հզորներ։ Բզդիկ համաճարակը, մեր հույսը,
մեր հավատքը, մեր վստահությունը որ վրա է։ Գրնանք մեր ամենօրյա անապահով վիճակներուն մեջ, սաղմոսերքուին նմանսել, ոմանք գարկերու, ոմանք ալ ծիերու գաբավինին։ Հավանապար այսօր մենք գարկ և ծի չտեսնենք մեր շրջապատին մեջ։ Հավանապար մենք գաբավինինք այսինչին, այնինչին, այսինչ տեսագին, մյուս տեսագին։ Հավանապար պիտի աբավինինք և վստահինք մեր ունեցած նյութականին։ Հավանապար պիտի աբավինինք վստահինք իմացականության, իմաստության, չագերդյալ ջարբիգության։ Բայց մենք մեր Տեր Աստուծուին անունը պիտի հիշենք, որպես Ստեղծիչ և Փրկիչ։ Սելիներ, հավատացյալին կարևոր գետերեն մեկը վերահաստատել Աստուծով վրա ունեցած վստահություն, փոխանակ վստահելու աշխարհի ներգավիճակներուն, բարականերուն, իշխաններուն, իշխանություններուն։ Գիտեք, արագացի մեջ համար մգա, որ ընդհանրապես այս համարը մենք գհիշենք մանուկներու թարսյալագության ադեն, երդասարդներու, բադանեկության, ցագայն յուրաքանչյուր հավատացյալ գանչված է այս համարը վեր հիշել ամեն օր։ Իմաստության սկիզբը դերոջը վախն է։ Իմաստություն ոչ թե փոքրերուն միայն, ոչ թե բադանիներուն միայն, ոչ թե երդասարդներուն միայն, չգարծենք, որ մենք իմաստուն ենք։ Գիտեք, ընդհանրապես կյանքի փորձառությունը շատ բան գսորվեցնե, սակայն միևնույն ադեն մեծակույն մարտահրավերը գլա, ես գիտեմ, ես գիտեմ, ինչեր տեսած եմ, գիտեմ, իմաստության սկիզբը դերոջը վախն է, և Աստուծո վախը ունենալ կնշանակե ուրիշ բաները չվախնալ։ Եթե Աստուծո վախ ունինք, ուրիշ բաներ վախ պետք չէ ունենանք, բայց եթե Աստուծո վախը չունինք, ուրիշ բաներ կվախցնեն, ուրիշ բաներ մեզ դարբերողության մեջ կտնեն։ Սելիներ, երբ ապահովություն կունենանք Աստուծոքով, չենք փնտրել ապահովություն ուրիշ բաների մեջ։ Եթե մեր ապահովությունը դեր Հիսուս Քրիստոսի մեջ է, կնշանակե թե ուրիշ դեր այլևս պետք չունինք ապահովություն փնտրելու։ Եթե մեծակույն ապահովություն ունինք, ինչ պետք ունինք այլևս այլ բաներով մտահոգվելու, որպեսզի ապահովություն ունենանք։ Գհավադանք, թե Աստված գհսկ է, և մենք Աստծո հսկողության իշխանության դակ ենք։ Եվ եթե մենք Աստծո իշխանության դակ ենք, ավելի ինչ ապահովություն կուզենք գտնել։ 46-րդ Սաղմոս. Աստված մեր ապավենն ու զորությունն է, նեղություններու մեջ միշտ բացրաստ է օգնելու, անոր համար պիտի չվախնանք, թե եվ երգիրը փոխվի, լեռները ձովուն մեջ տեղը ցկվին։ Այսինքն ինչ որ ալ բադահի, ինչ են գվախնանք, և ապահովությունը ինչ մարզի մեջ կպնձե։ Գիտեք, մեծակույն վախը մարդահրազին ինչ է։ Վախնալ մահեն, մարդ կվախնա վահեն, մահ։ Հարցուր դուն քեզի ես ինձի, ինչու կվախնանք մահեն, և եթե ապահովություն կպնձրենք ինչ մարզի մեջ, ապահովը լանք, որ անոթի չմնանք, ապահովը լանք, որ չմեռնինք, ապահովը լանք, որ 150 տարի ապրինք։ Երկրորդ, հավատացյալը գանչված է գիտակցելու, թե իր ապահովությունը
Աստուծո վրա ունեցած հավատքին մեջ է եւ ոչ թե ապահովը լալուն մեջ։ Անգամ նարգրտեմ։ Հավատացյալը կանչված է գիտակցելու, թե իր ապահովությունը Աստուծո վրա ունեցած հավատքին մեջն է եւ ոչ թե ապահով լալուն մեջ։ Երկու փաթեր կան, մեկը դա հավատքն է, մեկը դա ապահովը լալն է։ Մեր ապահովությունը սիրելիներ հավատքին մեջն է եւ ոչ թե ապահովը լալուն մեջն է, որովհետեւ եթե հավատքին մեջ մենք ապահով ենք, մենք հավատքին մեջ հաստատ ենք, կնշանակե թե մեր ամենօրյա կյանքին մեջ մենք ապահով ենք։ Անշուշտ բնական է, որ շատեր գապլին անապահով վիճակներում է, անապահով երկիզներ, անապահով բարականներում է։ Եվ օրինակը ցույց բերավ մեզի այս անցնող մեկ տարվան մեջ, որ աշխարհի մեջ դեղմը չգա ապահով ըլլալ։ Սակայն վիճակներ գտնա դարբերիլ, մեկը գտնա ռումբին տակ անապահով ըլլալ, սակայն հավատքին մեջ հաստատ հավատարիմ։ Ուրիշ մեկը ոչ ռումբերու տակ գտնա անապահով ըսկալ, սակայն եթե ռումբ չգա ապահով է ռումբերեն, անապահովություն ունի ներքնապես հավատքի կյանքին մեջ։ Ուրեմն սելիներ հիմնական կարևոր գետը, մենք էլ կուզենք ապահովը լալ, բայց ավելի կարևոր է ապահովը լալ հավատքին մեջ եւ ստանալ Աստուծո զորությունը, Աստուծո կաչությունը, ինչպես որ Սաղմոսը գսեր, դեղոճը հուսացողները Սիոն լեռան պես են, չսասանիր հավիտյան կմնա։ Մեկ խոսքով, ապահովություն չի նշանակել հարցերու, մարդահրավերներու, դժվարություններու չկոյություն։ Ապահովություն չի նշանակել, թե հարցեր պիտի չունենանք։ Ապահովություն չի նշանակել, թե դժվարություններ պիտի չունենանք։ Ապահովություն չի նշանակել, թե դակնապներ պիտի չունենանք։ Ապահովություն կնշանակե վստահություն եւ քաջություն ունենալ։ Վստահություն, քաջություն ունենալ դժվարություններու, հարցերու, դակնապներու մեջ եւ ապահովությունը գուքա հոր Աստուծո վրա ունեցած հավատքեն։ Եթե այդ հավատքը չունենք, որ դեղը ամենագարող, ամենակետ հրաշակորձ Աստված է, որ այնքան գսիրեսիս, գբահեզիս, գուզե ապահովը լամ, եթե այդ հավատքը, վստահությունը չունինք, աշխարհի մեջ ուր որ ալապրիք, անապահով պիտի մեռնիք։ Այս Աստուծո խոսքը սելիներ, մի ներվիք, Աստուծո խոսքն է։ Ամենով ձեզի հետ եմ, մինչև աշխարհիս վերջը։ Եթե դեղը այս վստահությունը մեզի գուտա, ամեն օր հետդ եմ, կորոնա գա կամ չգա, պատերազմ գա կամ չգա, դնդեսական դակնապ գա կամ չգա, ես քեզի հետ եմ։ Բայց այս հավատքի վստահությունը ունինք, սելիներ, դեր Հիսուս Քրիստոսի վրա ունեցած վստահությունն ու հավատքն է, որ քաջություն գուտա ինձի և քեզի ասելու, պիտի չվախնանք գիշերվան զարհուրանքեն, պիտի չվախնանք, ու ցորեկը թռչող նետեն, նետեր չի գա այսօր, նետ չենք տեսնել, սակայն քովիդը մեջտեղ բերավ, որ աման չմոտենանք իրարու, գտնանք փոխանցել, քովիդը նետ մի եղավ մեկ մույսին տանելու։ Ամենադեն դերը իմ առջևս ծրի, որովհետև իմ աջ կողմս է, պիտի չսասանիմ։ Սելներ, հավատացյալը կաչություն ունի, որովհետև Աստուծո խաղաղությամբ լեցված է։ Եթե դեղոճը խաղաղությունը չունենանք, սիրելիներ, աշխարհի, ինչ ասեմ, հինգ աստղանի բանթոգներում մեջ էլ նույնիսկ եթե մնաք, եւ բանթոգի սենյակն էլ ամբողջ ոսկեզոց լա, եթե դեր Հիսուս Քրիստոսի խաղաղությունը չգա,
անխաղաղ բիդիելակ և անաբահով բիդիելակ։ Եվ դեր ինչ կսե։ Այս պանելը ձեզի խոսեցա, որպեսի չսեր աշխարհով խաղաղություն բիդի ունենակ, չսեր թրամով խաղաղություն բիդի ունենակ, չսեր առողջությամբ խաղաղություն բիդի ունենակ, չսեր հաջողությամբ խաղաղություն բիդի ունենակ։ Այս պանելը ձեզի խոսեցա, ինձ մով խաղաղություն ունենակ, Քրիստոսով խաղաղություն։ Եվ գշավնագե մեր ձերը գսե, աշխարհի մեջ նեղություն բիդի ունենակ։ Չսեր, եթե ինձի վստահիք, նեղություն բիդի չունենակ։ Չսեր, եթե ինձի հավատաք, նեղություն բիդի չունենակ։ Չսեր, եթե այսպես ունեք կամ այնպես ունեք։ Աշխարհի մեջ նեղություն բիդի ունենակ։ Բայց քաչասիրտ երեք։ Այսինքն նեղությունը գա, քաչասրդություն պետք է։ Նեղություն գա, ապահովություն պետք է։ Նեղություն գա, հույս պետք է։ Նեղություն գա, վստահություն պետք է։ Եվ փանալին Դեր Հիսուս Քրիստոս է, ոչ թե աշխարհի այս այն մույսը։ Սելիներ, հավատացյալը ապահով է, վստահեցնեմ ձեզի, մենք ապահով ենք, անապահով աշխարհի մեջ։ Մենք ապահով ենք անապահով աշխարհի մեջ։ Եվ քաջություն ունինք թիմակրավելու անապահովություններ, որովհետև գվստահինք, գհավատանք ամենագալ, ամենագարող, հրաշակորս Դեր Աստուծո, որը ստեղծեց, և այնքան գուզևոր ապահովը լանք, իր գյանքը զոհեց խաչին վրա։ Գիտեք, ամենագարող պարը եպրայերեն լեզվով, եթե պնակրին երտանք, ամենագարող պարը եպրայերեն լեզվով գնշանագ է ամենապավ, ամենապավ, այսինքն Աստուծո ինքնապավությունը պավարար պետք է նկատվի ամեն տեսակ գացություններով և դժվարություններով բարակային։ Ուրեմն եթե գհավատանք, որ Աստված ստեղծած է մեզ, և Աստված ամենակետ է, և Աստված ամենագարող է, և եթե գհավատանք, որ Աստված կերակույնն է, գնշանակ, եթե ամեն բան կատարելությամբ իր մեջն է, եթե այդ է, և եթե մենք չունինք այդ վստահություն, այդ ապահովություն, այդ հավատքի, հույսի, վստահության կյանքը, մենք ենք ցավալին, Աստված չէ, մենք ենք։ Ադոր համար գսե, եկեք ինձի բոլոր հոգնած և բեռնավորվածներ։ Եվ ինչու չենք երթար, որովհետև մեր հպարտությունը չի ցկել մեզի խոնարհությամբ սել, ով դեր հոգնած եմ, ջնշված եմ, բեռնավորված եմ, քեզի կուզեմ գալ։ Մարդուն իգոն չի ցկել, բայց մարդը գդակնաբի, գդարաբի, գճարճարվի, և գտարնագսե, ուր է Աստված չոգներ ինձի։ Ցախողություն ցախողությանը դև, ուր է Աստված չոգներ ինձի։ Զաստված դեր գոչել գնշանագե, բոլոր գացություններուն դերը ինքն է։ Գնշանագե, թե հավադարիմ է դերը իր խոստումին մեջ։ Ես հավադարիմ եմ իրեն, դուն հավադարիմ ես իրեն։ Սելեր, այսօրվա աշխարհի դարբեր տեսակի իրադարձությունները, եթե մարդկային ակնոցով դիտենք, շատ թերությամբ կհուսահատեսնեն մեզ։ Դարագարձություններ, նեղություններ, բաժանումներ, սպանություններ, թմրեցուցիչներ, ինչ կուզես գա, մտքետ ինչ կանցնի գա, մեր զավակները չեն գիտեր, որու հետ ուր գերտան, մեր թորները չեն գիտեր, ինչ միտելան, թրացին այսպես է, հարևանը այնպես է, ասկագանը այսպես է։ Եթե մեի մնայինք մեր չորս կողմը, ապահով ըլալու նշույլ մեզ չգա։ Հետևաբար գացությունները այս են,
Եվ այս զգացություններում մեջ հարցնենք, մենք ապահովությունը կփնտրենք։ Ինչ մարսի մեջ։ Ինչ գետի մեջ։ Ինչ բարակայի մեջ։ Ապահովություն կփնտրենք ամենօրյա հաց ապահովելու, ապահովություն կփնտրենք ապահովելալ մեկը սխալման պեզի փամը չնե, ապահովելալ դուներնիս մեծնենք նե, ապահովելան կորձերնիս մեծնենք, ապահովելան մեր թորները, մեր զավակները, ինչ բանի մեջ ապահովություն կփնտրենք, հարցնենք, հավատք ունինք, վստահություն ունինք, այս բոլոր ժխտական գացություններուն մեջ, ուշադիր լինենք, չերազենք օրմը աշխարհը ապահով դիտել։ Մի երազեք։ Մի երազեք այս վիճակներուն մեջ։ Աշխարհ ապահով դիտել։ Աշխարհ ապահով դիտի չլ։ Դեր Հիսուս Քրիստոսի քալուստը ուրիշ նյութ։ Այնա դեն ապահովություն։ Այլապես ապահով աշխարհ չկա, ապահով դեղ չկա, ապահով քաղաք չկա, ապահով շրջան չկա, ապահով թաղամաս չկա, աշխարհ ան ապահով է, բայց հավատացյալին կյանքը ապահովություն է, որովհետև անոր յետին գեցողը ստեղծիչ, փրկիչ, ամենագարող դերն է, և անոր հուսացողն է, որ ամոթով չի մնար։ Վասնզի գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս, և հույսը ամոթով չի ցկեր, թող ձերը ինք փառավորվի, ինք մեծարվի մեր հավատքի կյանքով և մեր վկայության պարգ իրենը լավ։ Աղոթենք։ Մեր Տերը, մեր Աստվածը գխոնարհինք մեծությանը թարչև, գխոնարհինք հավատքով, ագնածանքով, ներեմեզի ով դեր, որ շատ հաջող մեր գեցոնացումը գլա ժխտական բաներու վրա, մեր շրջապատին վրա, մոռնալով քեզ որպես ստեղծիչ և փրկիչ Աստված, ով դեր ներե, մաքրե, սրբ է և արժանացուր մեզ քո առկայությանդ, ով դեր օգնե մեզի հավատքի կյանքին մեջ հաստատ մնալու, օգնե մեզի հավատքի կյանքին մեջ հավատարիմ մնալու, օգնե մեզի որպեսի գեցոնանան քո խոսքիդ, հավատքով, վստահությամբ, հույսով և քեզի հուսացող ամոթով չի մնալ, այս հավատքով հաստատ պահե, օրհնելով օրհնե մեր եկեղեցիները, մեր ընտանիքները, մեր ժողովուրդը և պարքը, բադիվը քեզի լա, անփորձանք պահե, անվտանգ պահե, քո սիրույթ մեջ, քո խաղաղությամբ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Եվ ինք խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբն է, ու ձեր հոգին, մարմինն ու շունչը անարատ պահվին, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի քալու ադենը, ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստուծո սերը, Սուրբ Հոգուն, խաղաղությունը, ապահովությունը, զորությունը, հավատարմությունը, հավատքը, հույսը, սերը ձեր բոլորին հետ լա։ Կացեք խաղաղությամբ, ամենագալն Աստված Հայր, Որդի և Սուրբ Հոգի պահե և պաշտպանե ձեզ, ձեր ընտանիքները, ձեր հարազատները, հիմա և միշտ, հավիտյանս, ամեն։